Կանաչ լույս դեպի Եվրոպա հայկական ապրանքների ճանապարհին։ Հայաստան-Եվրամիություն ավելի սերտ տնտեսական ինտեգրում, հարաբերությունների ողակական նոր մակարդակ, եվրոպական որոշում այսպես ընդգնահատում Բրյուսելում։ Ազատ առևտրի վերաբերյալ բանակցությունների ողնարկը հայաստանի համար շլջադարձային է լինելու։ Մենք մտնում ենք մի նոր փուլ, որը կբերի տնտեսական կապերի նոր մակարդակի եւ համագործակցության ավելի սերտացմանը։ Եվրամիությունը հանդիսանում է հայաստանի առևտրային առաջին գործընկերը։ Եվ ազատ առևտրի գոտու վերաբերյալ համաձայնագիրն ավելի բարինắp հնարավորություններ կստեղծի Հայաստանի համար, խթանելով երկրի տնտեսական աճին։ Սա մեր քաղաքական և տնտեսական կապերի ամրապնդման նշան է։ Խոր եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի բանակցությունները եւս մեկ լուրջ քայլ է դեպի ավելի ծեր տնտեսական ինտեգրումը։ Ինտեգրում, որը երկու տարվա տեխնաժան թիմային աշխատանքի արդյունք է, ասում է Հայաստան-Եվրամիություն ասոցիացիան համաձայնագրի գլխավոր բանակցող փոխարդ գործնախարար Զորաբ Մնացականյանը նա տվում է չափանիշները որ հայաստանը հաստրել է անհավանական կարճ երկու տարի ժամկետում մենք իսկապես շատ ամբիցիոզ ծրագիր վերցացինք ժամանակացույց որ մենք կկատարենու ենք այս աշխատանքները դրանք վերաբերվում են ասենք RFT-ի RFT-ի արխեկող պայմանների վերացմանը սանիտարական ֆիտոսանիտարական բնագավառում որոշ գործողությունների իրականացմանը մտավոր սեփականության բնագավառում ընդհանուր կոորդինացիա բնագավառում ինչ հայաստանը եվրոպական մեծ տան նախասրահում է հարևաններին անգամ բաց չեն թողնում համեմատությունը մեր օկտին է նայեւ հետ խորթային այլ երկրների դեպքում խորը <դՉ> համապարփակ ազատ ARF-ի գոտու վերաբերյալ բանացությունները ադրբեջանի հետ անհնար է ցկսել այն բարձ պատճառով որ ադրբեջանը չի հանդիսանում ARF-ի համաշխարհային կազմակերպության անդամ որը հետեւ արդեն ARF-ի համաշխարհային կազմակերպության անդամ լինելու համար տնտեսական համագարկը Պետք է համապատասխանի ողրոշ պայմաններին։ Դեկտեմբերի 2-ին 2011 թվականին Yerevan-ը ղեկավ մանդատը։ Նույն մանդատը տրվել է բանակցություններս սկսելու Վրաստանին եւ Մոլդովային։ Եվ այսօր ստացանք մենք։ Եվ այս 3-ի մեջ զուգակցումը շատ ավելի եդակերքրական է մեզ համար։ Ազատ առավտրի գոտին Հայաստան-Եվրամիության ասոցիացիան համաձայնագրի գլուխներից մեկն է միայն։ Դրանք 28 են, 22-ն արդեն փակ են քննարկված։ Սա փայլուն ցուցանիշ է։ Դուսելի մեր թղթակիցին ասել է Հայաստանի եվրոպական բարեկամներ կազմակերպության ղեկավար Մայքլ Քամբեկը։ And this means that Armenia has goosedle bavakanin arag եւ arach e antsel ir ayn harevannerits vorons het nuyn banaktsutyunere sksvelayn aveli vakh։ Verchere sksvelayn mutki artonagrerri dramaderman heshtatsman եւ hima arten khor եւ hamaparphak azat arresti hamadzaynagri banaktsutyunere։ Arachikataaynerin es Kambek'i Hayastana kansni arrestur kazmakerpelu evropakan chapanishneri inch'u koknik dursgal michazgain shuk'a not only always be easy Դժվարինենու սակայն դա կարդիականացնի Հայաստանը եվրամիությունը Հայաստանի արտահանման ամենախորշոր շուկան է եւ երբ Հայաստանը բանակցություններ սկսի վարել եվրամիության հետ այդ ժամանակ առավտրային կապեր կկարողանա հաստատել եվրամիության այնպիսի պետությունների հետ ինչպիսին են Նորվեգիան Եվրոպական գառնան սկիզբ Հայաստանի համար եվրամիության գլխավոր դերակատարներից Ֆրանսիայի դեսպանն այսպես է գնահատում Բրյուսելյան որոշումը Այս որոշումը հարգանքի յուրատեսակ դրսևորում է Հայաստանի հանդեպ եւս մեկ անգամ ընդգծում է Հայաստանի լուրջ մտածումը եվրամիությանը մերզենալու գործին։ Կաճի Հայաստանից եվրամիություն արտահանումը կավելանա եւ եվրոպական ապրանքների հոսքը Հայաստան։ Սա ի հերթին կոժանդակի Հայաստանի տնտեսության ակտիվացման ու մրցունակությունը։ Հայաստանում մրցակցային պայմանների ապահովումն են նախ եւ առաջ հնարավորություն տվել, որ եվրամիությունը սկսի բանակցություններ Հայաստանի հետ, ասում է Անրի Ռենոն։ Կարևոր դեր է խաղացել նաեւ Հայաստանում բարեի խորհուրդների մասնավորապես տնտեսական բարեփոխումների տեմպը՝ մյուսը պետության նախագահի ու կառավարության հստակ ձգտումն ու հայացքն է դեպի Եվրոպա։ Հայաստանը բաց դռների քաղաքականություն է վարում Եվրոպայի հետ։ Եվրոպայի հետ բաց դռները շուտով կտեսնեն հայաստանի շարքային քաղաքացիները։ Համոզված է դեսպան Ռենոն։ Նա է վընթանել անակրոսի։ Տանը է ընդհանրում է Հայաստանի բնակչության գնողունակության աճ։ Բացի այդ, ազատ արձակրի համազայնագիրը կը նշ Pasti, որ վորակյալ կադրերը յերիտասարտ աշխատուժը չհեռանան երկրից։ Երկրից կը հեռանա միայն վորակյալ արտադրանքը, եվրոպական շուկաները գրավելու։ Եվրոպայի հետ առանց մաքսա Թուրքիա արեստուրը շահեկան կլինի եւ հայ գործարարի եւ սպարոգի համար, նկատում է տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը։ Ինչ կստանանք մենք Հայաստանի սպարողներս, այն ինչ մինչ որը սերմուծում է սակայն ավելի էժան գներով խաղի նոր եվրոպական կանոններ տնտեսության մեջ որոնք կնպաստեն արտահանման աճին ինչն իր հերթին կստիպի մտածել արտահանման ուղvast տնտեսության ճյուղերի զարգացման մասին կարծում եմ տնտեսագետը ցանկալի է. է շեշտը դնել վերամշակող ճյուղերի վրա որովհետեւ մենք կարողանանք ավելացված արժեք դալ, այսինքն պատրաստի արտադրանքը ուղարկենք որովհետեւ ավելի թանկ դալ լինի հարաբերականորեն եւ պետությունը դրանից բավական կշահի Ազատ ար expression-ի գոտու բանակցությունները ըստ էության նշանակում են եվրամիությանը տնտեսական անթամակցության սկիզբ, ասում են մասնագետները։ Փորձը ցույց է տալիս, որ տնտեսականից քաղաքական մերձեցում տանող ճանապարհն անհավանելի կարճ է։